Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, իսկապես եկեք ամեն մեկս մեր տեղը հստակ ֆիքսենք, որովհետև մենք ավական ու անդամ ենք օրենսդիր մարմին, դուք գործադիր մարմին և նշանակովի փոխքաղաքապետ, դուք կլինի, վարչության պետերը կլինեն, ով կլինի։ Դուք վերել եք նախագիծ, դուք ասում եք նախագիծը դրվել է շրջանառության մեջ, եթե հարցեր ունեիք, ես պատրաստ եի քննարկելու։ Ես վստահ եմ, որ դուք իսկապես պատրաստ եք քննարկելու։ Բայց դուք ո՞նց եք պատկերացնում, այսինքն դուք նախագիծ դնեք շրջանառության մեջ, ես կամ թակեմ ձեր դուռը, կամ չգիտեմ, տարբեր խմբակցությունների ծառաներ, ասեմ, պարոն Գրիգորյան, այո, խնդրեմ, ժամանակը գտնեք, ես նախագիծը քննարկենք։ Է բարի լինեիք մինչև նախագիծը բերելը, այդ պրակտիկան մենք բոլոր հարցերում գրեթե ունենք։ Մենք հասանք նաև նրան, որ օրինակ առողջապահական բոլոր հարցերը քննարկվում են, նոր որոշում օրակարգ բերվի այդ նախագիծը թե ոչ, այսինքն գոնե մոտավոր պատկերացում կազմում են մեր տեսակետների մասին։ Հիմա դուք վերել եք, ասում եք դրել եք շրջանառության մեջ, այտենց ենթատեքստն է դեր, որ բարի լինեիք նայեք, է հանդիպեիք մեր հետ, քննարկեիք, պարոն Գրիգորյան, դուք է բարի լինեիք, մենք մեր կարծիքն ասենք, մեր համաձայնություն կամ անհամաձայնություն, սա իսկապես շատ վիրավորական է, դուք որոշում եք, մենք ինչ անենք։ Ընդհանուր հաշվով մենք ենք որոշում, որպես ավական ու անդամ քաղաքում ով ինչ գործունեություն ծավալի, հիմա դուք եկել եք, որոշում եք մենք ինչ անենք, իսկապես սա անկեղծ, ոչ թե ես բորբոքված եմ, ոչ թե նյարդայնացած եմ, ես զուտ վիրավորված եմ, այդքան մի բան, եթե դուք գտնում եք, որ դա ճիշտ է, որովհետև ոնց հասկանում եմ, շատ ու շատ ավական ու անդամներն են դրանից վիրավորված, դուք մի որոշեք, մենք ոնց վարվենք։ Եվ նախագիծը առաջարկում, չգիտեմ, հանել, արկախել կամ դեմ քվյարկել, մինչև վերամշակվի, որովհետև այստեղ Տիկին Աբգարյանն էլ ասեց, ես կողմ եմ, որ օրինակ հողի նպատակային նշանակումները մենք ուղղակի չնստենք ու չլսենք, ավելի օպտիմալ օգտագործենք ժամանակը, բայց լինում են հարցեր, որ պետք է խոսել դրա մասին։ Շնորհակալություն։